սեռական շուրթերի պլաստիկա, հեշտոցի նեղացում, հեշտոցի հետ ծննդաբերական վերականգնում, անմիզապահության վերացում և առհասարակ էսթետիկ գինեկոլոգիայի առանձնահատկությունների, կանանց անհանգստացնող խնդիրների և դրան ժամանակակից լուծումների լավագույն արդյունքը աստղիկ բժշկական կենտրոնում գտնելու մասին և ոչ միայն բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում, այս անգամ հյուրընկալել ենք սիրված և պահանջված գինեկոլոգ աստղիկ բժշկական կենտրոնի կանանց կոնսուլտացիայի բաժնի վարիչ, էսթետիկ գինեկոլոգիայի ծառայության ղեկավար, աստղիկ բժշկական կենտրոնի պոլիկլինիկայի ղեկավար Աննա Տոհրամաջանին, ով նախ ներկայացրեց աստղիկ բժշկական կենտրոնի կանանց կոնսուլտացիայի բաժանմունքում իրականացվող ծառայությունների առանձնահատկությունները։ Աստղիկ բժշկական կենտրոնի կանանց կոնսուլտացիա կարող են դիմել ինչպես հղիները, որովհետև մենք կատարում ենք հղիների 9-ամսյա հաշվառում, այնպես էլ ոչ հղի կանայք և աղջիկները։ Ոչ տարիքային խումբը կարող է դիմել ևս կուզենամ նշել, որ մենք ունենք մանկական գինեկոլոգ ևս, այսինքն մատուցում ենք նաև մանկական գինեկոլոգիայի ծառայություն, ինչպես նաև ունենք գինեկոլոգ էնդոկրինոլոգներ, հղիություն վարող մանկաբարձ գինեկոլոգներ, ծննդալուծող մանկաբարձ գինեկոլոգներ, այսինքն ամբողջական ծավալը, ես ինքս նաև էնդոկրինոլոգ, լազեր, մասնագետ եմ համարվում գինեկոլոգ, էսթետիկ գինեկոլոգիայի հետ կապված հարցերով, բորբոքային պրոցեսներով, հորմոնալ դիսբալանսներով, ցանկացած տեսակի գանգատներ, այն ամենը, ինչը որ կարող է անհանգստացնել կնոջը և աղջկան, ամբողջական ծավալը աստղիկ բժշկական կենտրոնի կանանց կոնսուլտացիայի ծառայությունը կարող է մատուցել։ Բժշկուհի մանկական գինեկոլոգների ինչ խնդիրներով են դիմում։ Խնդիրները շատ բազմազան են, հորմոնալ դիսբալանսից, կուսաթաղանթի ատրեզիայից սկսված, մինչև բորբոքային պրոցեսներ, իսկ ավելի մեծ տարիքային հասակում, 18 տարեկան և ավել, կապչունի սեռական կյանքով ապրում են, թե չեն ապրում, հորմոնալ դիսբալանսներ, բորբոքային պրոցեսներ, սեռավարակների քննություն, հղիությամբ գրագետ պլանավորում, այսինքն հղիությունը պետք է լինի պլանավորված, որոշակի հետազոտություններ անցած, որպեսզի ունենանք հղիության լավ ընթացք և առողջ բալիկ։ Բժշկուհի սովորաբար մեր հայկական մենթալիտետում գինեկոլոգի դիմում են, երբ արդեն ամուսնանում են, սեռական կյանքով են ապրում, բայց կուզենայի որպես հայտի մասնագետ նշեիք նաև կարևորության մասին, թե ինչու պետք է դիմել օրինակ այն մանկական գինեկոլոգի, որպեսզի հետագայում որոշակի խնդիրներից արդեն հասում տարիքում ձերբազատվել։ Իրականում հարցը մանկական տարիքում դիմելը չի, գանգատը լինելուն պես կարևոր չի, որ տարիքային խմբում ես և կախված չի սեռական կյանքով ապրում ես, թե չես ապրում կամ ապրել ես, թե չես ապրել, կանայք և աղջիկները պարտադիր պետք է անցնեն պրոֆիլակտիկ հետազոտություններ։ Պրոֆիլակտիկ հետազոտությունների ցանկի մեջ մտնում են սոնոգրաֆիան, պապ տեստը, քսուկի հետազոտությունը, բակտերիոլոգիական քննությունը, ըստ տարիքային կրծքակեղծի սոնոգրաֆիան, այսինքն ամբողջական ծավալ պրոֆիլակտիկ զննման նպատակով։ Այսինքն կարևոր չի, դու ապրում ես սեռական կյանքով, չես ապրում սեռական կյանքով, 18 տարեկան ես, թե 60 տարեկան ես, պրոֆիլակտիկ զննումը շատ ավելի կարևոր է, քան արդեն հիվանդության ուշ ստադիաներում հայտնաբերել։ Դա է պատճառը, որ եթե դու կանխարգել ես հիվանդությունը, շատ ավելի հեշտ ընթաց կլինի և բոլոր խնդիրները հնարավոր է լուծել, եթե ճիշտ ժամանակին հայտնաբերես։ Այսինքն տարիքային սահմանափակում, որպես այդպիսին, ինչպես նաև սեռական կյանքով ապրել և չապրելը, կարծում եմ ավելին ասեմ, ուրախությամբ պետք է նշեմ, որ ձեր ասած մենտալիտետը որոշակիորեն փոփոխության է ենթարկվել և մեր երիտասարդ տարիքների աղջիկները շատ ավելի պատասխանատու են իրենց առողջության համար, քան ավելի մեծ տարիքի կանայք։ Բժշկուհի, դուք օրվա 24 ժամ, եթե ոչ 24 ժամը, ապա մեծ մասը անցկացնում եք հղիների, բալիկ սպասող մայրիկների հետ, հիմնականում ինչ խնդիրների հետ են բախվում այսօր մեր հղիները, ինչ խնդիրներ կան, որոնք որ գերակշռում են։ Որպես այդպիսին խնդիրներ չեմ կարող նշել, որովհետև ցանկացած հղի ունի յուրահատուկ օրգանիզմ, յուրահատուկ գանգատներ, սոմատիկ խնդիրներ, ասենք բժշկական կենտրոնում պետք է մեծ հպարտությամբ նշեմ, որ մենք շատ բարդացած հղիություններ ենք վարում, հարկ աստծո հասցնում ենք բերկրալի արդյունքին, այսինքն ունենում ենք ծննդաբերություններ, կեսային հատումներ, առողջ պտղով և դրա վրա աշխատում է մի ամբողջ թիմ։
Այսինքն ասենք բժշկական կենտրոնի կանանց կոնսուլտացիան դա թիմային աշխատանքի հետևանքով կատարած մեծ հաղթանակներ է կա արդեն կարողանում նշել դալնի դարթով փոխպատվաստում տարած հղիներ են ունեցել գոյացություն գլխուղեղում վիրահատություն կուրություն հաղթահարած արտամարնային բեղմնավորումով վերջապես հասած արդյունքի հղիության արդյունքի հղիության պահպանում մեծ հաղթանակներ են ունեցել, բայց դա միայն եւ միայն ասել բժշկական կենտրոնի գերհզոր թիմի համատեղ աշխատանքի արդյունք է։ Որն է, այսպես ասած, ասել բժշկական կենտրոնի կանանց կոնսուլտացիայի առանձնահատկությունը, ինչու դիմել հենց ասել բժշկական կենտրոն։ Կարծում եմ արդեն պատասխանեցի ինչու դիմել ասել բժշկական կենտրոն, բայց բացի դրանից պետք է ասեմ, որ մենք TCI ստանդարտներով կլինիկա ենք համարում եւ մեր մոտ ամեն գործողություն եւ գործընթաց կատարվում է խիստ պրոտոկոլային հսկողության տակ, այսինքն չկա մի միջամտություն, չկա մի կոնսուլտացիա, որը կարող է մեր պրոտոկոլներից դուրս մնա։ Աստղին բժշկական կենտրոնի, եթե վստահում ես քո առողջությունը, չեմ ասում միայն հղիներին, ընդհանրապես կնոջը, երբ վստահում ես առողջությունը, այդ դեպքում դու համոզված ես, որ ցանկացած հարցի դեպքում պետք է լինի համակարգային, գիտական, փորձնական, ապացուցողական մոտեցում։ Իսկ անպտղությունը, հա, ձեր պրակտիկայում ինչ ցուցանիշներ են գրանցում համեմատելով նախորդ այսպես նախորդ տարիների ցուցանիշներին այսօր Հայաստանի Հանրապետությունում անպտղության հետ կանայք ավելի շատ են առերեսվում, թե այդ տենդենսը առավել նվազում է։ Կարծում եմ, այո, շատ են ավելի առերեսվում, դրա պատճառները բազմաթիվ են, եւ հորմոնալ դիսբալանսի հետևանքներն են, եւ բորբոքային պրոցեսների հետևանքներն են, եւ ինչու ոչ արդեն տղամարդու ֆակտորն է դեր խաղում։ Ուզում եմ միայն նշել, որ անպտղությունը դատավճիռ վաղուց արդեն չի, եւ Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք շատ մեծ գրանցած դրական արդյունքներ, որոնք փաստում են, որ այդ խնդիրը կարելի է լուծել։ Միայն թե միայն պետք է հասկանալ, որ դա եւս պետք է ժամանակին դիմել մասնագետի, պետք է դիմել մասնագետի զույգի հետ միասին եւ հաշվի առնել, որ անպտղությունը ոչ միայն կնոջ հետ կարող է փոխկապակցված լինել, այլ նաեւ ամուսնու ֆակտորը։ Ձեր թույլտվությամբ խոսենք նաեւ էսթետիկ գինեկոլոգիայի մասին, երբ է առաջանում առերեշտություն դիմել էսթետիկ գինեկոլոգիայի։ Էսթետիկ գինեկոլոգիան բավականին լայն սպեկտր է իր մեջ ներառում, որովհետև իր մեջ ներառված է ինչպես միջամտություններ, որոնց հիմնականում դիմում են կույս աղջիկները, այնպես էլ միջամտություններ, որոնք ավելի տարիքի հետ կարող են առաջանալ, ծննդաբերություններից հետ կարող են առաջանալ այդ կանգատները, եւ այդ խնդրի կանգատների վերացումը հենց էսթետիկ գինեկոլոգիայի գործունեության բուն հիմքն է հանդիսանում։ Էսթետիկ գինեկոլոգիան իր մեջ ներառում է բազմաթիվ միջամտություններ, սկսած ներարկումներից, լազերային միջամտություններից, լանցետային մեթոդներից, վերջացած տեղային կանդիլոմաների, գորտուկների, լեյկոպլակիաների խնդիրների տարիքային շտկումները։ Հիմնականում լավիոպլաստիկան, ոչ թե հիմնականում, այլ ես անձամբ միայն կատարում եմ լազերային մեթոդով, որովհետև մեր ունեցած լազերը վերջին սերնդից երկու ֆրակցիոնի լազերն է, որը մեզ թույլ է տալիս աշխատել առանց լանցետի, այսինքն նշտարի, ինչը բերում է շատ գեղեցիկ արդյունք, արագ ռեգեներացիա, չենք ունենում կարերի բորբոքում եւ ունենում ենք համաչափ գեղեցիկ սրական շրթեր։ Որ դեպքերում են խանգարում սեռական շրթերի անատոմիան, կարող է լինել սեռու հասնացման տարիքում հորմոնալ դիսբալանսի հետևանքով, կարող է լինել տարիքային փոփոխությունների հետևանքով, կարող է տեղի ունենալ ծննդաբերության պատրվածքների ոչ գրագետ վերականգման, ոչ ամբողջական վերականգման հետևանքով, կարող է եւ ուղղակի լինել քաշի տատանման հետևանքով։ Լազերային միջամտությունների ինտիմ հատվածում կան ցուցումներ եւ հակացուցումներ այս դեպքում։ Կախված նրանից, թե լազերային ինչ միջամտություն ես անում, լաբիոպլաստիկայից առաջ կատարվում է ամբողջական նախավիրահատական արյան, մեզիկ, սուկի հետազոտություն, եթե ունենում ենք որևիցե մի օղակում, որևիցե խնդիր, ապա շտկում ենք նոր միայն գնում ենք միջամտություն, որովհետև դա ամեն դեպքում վիրաբուժական մեթոդ է, ճիշտ է կատարվում է տեղային անսկայացման տակ, պացիենտը նույն օրը գնում է տուն, լազերի առավելություններից մեկը նաև դա է։ Եթե ունենք հեշտոցի նեղացման կամ անմիզապահության հարցի շտկում, այսինքն կինը եթե հազալից պրշտալուց մեզի սպոնտան արտահոսք ունի,
չի կարողանում մեզ զբաղել սրականակտի ժամանակ գազեր են առաջանում, օդ է դուրս գալիս, ունենում են դիսկոմֆորտ, այսինքն այն երևույթները, որոնք առաջանում են ծննդաբերությունից հետո պատրվածների հետևանքով կամ տարիքային փոփոխությունների հետևանքով, կատարում ենք նորից CO2 ֆրակցիոն լազերային նեղացում հեշտոցի եւ անմիզապահության խնդրի լուծում։ Այդ դեպքերում եւս բորբոքային պրոցեսներն են շատ կարեւոր, պարտադիր պետք է պապ տեստ հանձնել արգանդի վզիկի օնկոցիտոլոգիական քննություն եւ նոր միայն գրագետ պատրաստված գնալ միջամտության։ Ուզում եմ սա նշել, որ ցանկացած միջամտությունից առաջ պետք է համակարգային խնդրի լուծմանը մոտենալ եւ հասկանալ, որ միջամտությունը պետք է արվի միայն եւ միայն նախապես կատարված հետազոտություններից հետո միայն։ Ամփոփելով մեր զրույցը, ինչ հորդոր ունեք մեր աղջիկներին, հայկանանց, ովքեր դեռ նոր են պատրաստվում մայրանալ, ովքեր նոր են պլանավորում մայրանալ, ցանկացած դեպքում ես կարծում եմ, ես ինչի դարձա մանկաբարձ գինեկոլոգ, որտեղ ես կանանց եւ աղջիկներին շատ եմ սիրում։ Ուզում եմ, որ հայ կանայք եւ աղջիկները հոգ տանեն իրենց առողջության մասին, ոչ մի կոմպլեքսի հետ չհարմարվեն, եթե ունեն կոմպլեքս, ձեռք ազատվեն կոմպլեքսներից, սիրեն իրենց մարմինը, լինեն առողջ եւ խնամված, որովհետեւ խնամքը ոչ միայն արտաքին տեսքի խնամելն է, խնամքը նաև առողջությունն է, եւ միայն առողջ կինը եւ խնամված կինը կարող է լինել գեղեցիկ։ Շնորհակալ եմ ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ այսչափ հետաքրքիր եւ այսօրյական զրույցին։ Ձեզ եմ շնորհակալ։ Միսի 3-ից 20-ը Աստղիկ բժշկական կենտրոնը այցելելու Սիդնեյի Արքայազն Ալբերտի թագավորական հոսպիտալի անոթային վիրաբույժ Ռաֆիկ Հասաբյանը։ Բժիշկն իրականացնելու է բոլոր տեսակի անոթային խնդիրներով պացիենտների բուժում ու վիրահատություններ։ Առաջնային խորհրդատվությունն անվճար է։ Հերթագրվելու համար զանգահարել 011 66 77 88 հեռախոսահամարին։ Լիցենզիա ԿԲՕ 001762, տրված 2012 թվականին նոյեմբերի 30-ին։ Աստղիկ բժշկական կենտրոն, առողջության պահպանման ձեր բանաձևը։